Կարդան գործ կարակելոս 15-րդ գլխի առաջին խոսքից։ Եվ Հրեաստանից ոմանք իջել էին եղբայրներին սովորեցնում էին, որ եթե չթլպատվիք Մովսեսի սովորությանը պես, չեք կարող փրկվիլ։ Եվ Պողոսը եւ Բարնաբասը նրանց հետ բավական հակառակություն եւ վեճ անելուց հետո վճռեցին, որ Պողոսը եւ Բարնաբասը եւ նրանցից մի քանիսն այն խնդրի համար վեր գնան Երուսաղեմ առաքյալների եւ երեսների հետ։ Նրանք էլ եկեղեցուց ճանապարհ գցվեցան եւ Փյունիկեի եւ Սամարիայի միջով անցնելով պատմում էին հեթանոսների դառնալը եւ մեծ ուրախություն էին անում բոլոր եղբայրներին։ Եվ երբ որ հասան Երուսաղեմ, եկեղեցուցը եւ առաքյալներիցը եւ երեսներիցը ընդունվեցան եւ պատմեցին ինչ բաներ որ Աստված իրանց հետ արավ։ Բանն այն է, որ Պողոս առաքյալն արդեն քարոզում էր, արդեն շուրջ 17 տարի ավետարան էր քարոզում, Գաղատացի թուղթը կարդացեք, այնտեղ ինքը Պողոս առաքյալը մանրամասն նշում է իր Երուսաղեմ այցելելու նաև շարժարիտը, նշում նաև, որ ինքը հայտնությամբ է գնում եւ Բարնաբասն էլ իր հետ է գնում, այստեղ Ղուկաս Ավետարանիչը գործ կարակելոցը գրելու ժամանակ ինքը ընդամենը փաստում է, որ Պողոսը Բարնաբասի հետ գալիս է, եւ այնպիսի տպավորություն է, որ Բարնաբասն է Պողոսին բերում, բայց իրականում Պողոսը ինքը Երուսաղեմ է այցելում այս խնդրի վերաբերյալ, իսկ խնդիրը այն էր, որ հեթանոսների շրջանում իր ավետարանչության ընթացքում կրնկակող ոմանք Երուսաղեմից թլպատվածներից Պողոսի հետքերով գնում էին եւ ասում էին, որ Պողոսը սխալ է ձեզ քարոզում, դուք անպայման պետք է սկզբում հրեա դառնաք կամ թլպատվեք, հետո նոր քրիստոնյա դառնաք։ Եվ ահա այսպիսի խնդիրների առաջ առնելու համար բնականաբար Պողոսը առանց Աստծո Սուրբ Հոգու ներգործությամբ եւ հայտնությամբ չէր հայտնվի Երուսաղեմում։ Եմ մենք տեսնում ենք, որ այստեղ ընդունվում են եղբայրների կողմից, եւ Պողոսը մանրամասնորեն ներկայացնում է իր ծառայության, իր գործնեության ամբողջ ընթացքը, եւ մենք կարդում ենք Փարիսեցիների աղանդից մի քանի հավատացյալներ վերկացան եւ ասում էին, թե պետք է թլպատել դրանց եւ պատվիրել, որ Մովսեսի օրենքը պահեն։ Շատ զարմանալի է, այստեղ շատ հետաքրքիր է մի բան, որ եկեղեցին հանդուրժում էր Փարիսեցիների այսպիսի վարդապետության ընկալումը եւ նույնիսկ իրարկումը։ Այստեղից պարզ երևում է, որ 12 առաքյալները եկեղեցում Փարիսեցիների դարձի եկածների առջև այդ խնդիրը չէին բարձրացնում, որ ձեր երեխաներին մի թլպատեք եւ մի տարեք ժողովարան, մի տարեք տաճարներ եւ տաճար, եւ այդպես քահանաների նաեւ այդ ծառայության պրոցեսի մասին իրենք լուր էին մի տեսակ եւ հանդուրժողաբար էին վերաբերում։ Այս Փարիսեցիներն ապաշխարել էին, վերստին ծնվել էին, Սուրբ Հոգով մկրտվել էին, ջրով մկրտվել էին, սակայն նրանք շարունակում են Մովսեսի օրենքը պահել։ Եվ նորից եմ կրկնում, Փարիսեցիները, առաքյալները այս խնդրի վերաբերյալ որևէ տարաձայնություն չեն տեսնում, եւ եկեղեցում մի տեսակ հանդուրժողականություն կա Փարիսեցիների այս առարկին, մենք հետագայում ավելի խորդա կտեսնենք։ Եվ առաքյալները եւ երեսները ժողվեցան, որ տեսնեն այս բանի համար, եւ շատ քննություն լինելուց հետո Պետրոսը վեր կացավ եւ նրանց ասեց. «Մարդիկ եղբայր, դու գիտեք, որ առաջին օրերից ձեր միջում Աստված ընտրեց, որ իմ բերանովը հեթանոսներն ավետարանի խոսքը լսեն եւ հավատան»։ Եւ սրտագետ Աստվածը վկայություն տվավ նրանց, Սուրբ Հոգին տալով նրանց, ինչպես եւ մեզ, եւ ոչինչ խտրություն չարավ նրանց եւ մեր մեջ, հավատքով սրբելով նրանց սրտերը։ Եվ հիմա ինչու եք ասում փորձում, որ մի լույս դնեք աշակերտների վզի վրա, որ ոչ մեր հայրերը եւ ոչ մենք կարողացանք տանել, այլ հավատում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով կապրենք, ինչպես նրանք են։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ իսկապես Պետրոսը մեջ բերում է մի իրավիճակ, կապված նաեւ Կորնելոսի տան դեպքը, ներկայացնելով, որ հեթանոսներին նույն Սուրբ Հոգին է տվել Աստված եւ նույն ձեւով փրկել է, և հաշվի չի էլ առել նախորդ, ասենք, պահանջները, որ դնում են Փարիսեցիները, հետևաբար սա լույս է, որը կարիք չկա, որ դնեն նոր ապաշխարողների վրա։ Եվ այսպես բոլոր բազմությունը լսում էին Բարնաբասին, Պողոսին, որ պատմում էին, թե Աստված որչափ նշաններ արավ եւ այլն, եւ այնուհետեւ թուղթ է գրվում հեթանոսների դարձի եկածների համար, որպեսզի նրանք հետևեն այն կանոնին, որ առել էին Սուրբ Հոգուց, որտեղ Հակոբոսը վերջում ասում է Սուրբ Հոգուն եւ մեզ հաճո երևցավ, եւ այդ բովանդակությունը այնինչ որ շարադրվեց, բնականաբար Սուրբ Հոգուց էր։
Այնպես չէ, ինչպես շատ եկեղեցներում, գուցե եւ եղբարական կամ չգիտեմ ինչ որ ժողովներում, ավակ եղբարները որոշակյորեն կարող են ընդունել իրենց որոշումները որպես հաճելի Աստծուն առանց Սուրբ Հոգու եւ ասեն, որ մենք եղբարներով այսպես որոշեցին։ Ոչ, այստեղ այդպիսի խնդիր չկա, այլ Հակոբոսն ասում է, որ եւ հետո գրվում է, որ Սուրբ Հոգուն եւ մեզ այսպես հաճո երևցավ եւ շարադրվում է, թե ինչպես վարվեն հեթանոսներից դարձի եկածները։ Այժմ խնդրում եմ ուշադրություն դարձնենք, հատկապես ուշադրություն դարձնենք 21-րդ գլխի, գործկարակելոց 21-րդ գլխի 15-րդ խոսքից, եւ այն օրերից հետո պատրաստված վերելանք Երուսաղեմ, սա Պողոս Առաքյալի հերթական այցելությունն է։ Այն կեսարացի աշակերտներից էլ մեզ հետ եկան եւ տանում է մեզ մի մնասուն անուն կիպրացի մարդի հին աշակերտի մոտ, որ նրա մոտ կենանք։ Եվ երբ որ մենք Երուսաղեմ մտանք, եղբայրները մեզ ուրախությամբ ընդունեցին։ Բայց հետևյալ օրը Պողոսը մեզ հետ գնաց Հակոբոսի մոտ, եւ բոլոր երեսները եկան եւ ողջույն տալով նրան, մին-մին պատմում էր ինչ որ Աստված հեթանոսների մեջ արավ իր ծառայությունովը։ Եվ նրանք լսելով փառավորում էին տիրոջը եւ ասում էին նրան. «Եղբայր, տեսնում ես, քանի բյուրավոր հավատացյալ հрьяաներ կան եւ ամենքը օրենքին նախանձավոր են, բայց քեզ համար իմացել եմ, թե հեթանոսների մեջ լինող ամեն հрьяաներին սովորեցնում ես Մովսեսից ետ քաշվել, ասելով, որ իրանց երեխաներին չթլպատեն եւ սովորությունների պես չվարվին. Հիմա ինչ կլինի, անպատճառ պետք է բազմությունը մեկտեղ գա, որովհետև կլսեն, որ եկել ես, հիմա սա արա, որ քեզ ասում ենք, մեզանում 4 մարդ կան, որ ուխտ են դրած իրանց անձերի վրա, նրանց ար եւ նրանց հետ սրբվիր եւ նրանց վրա ծաղկ արա, որ իրանց գլխները ացելեն եւ ամենքը գիտենան, թե ինչ որ քեզ համար իմացել էին, ոչինչ է, այլ թե դու էլ միաբան ես օրենքը պահելով»։ Ինչպես տեսնում ենք, այստեղ նույնպես բավար արտահայտված է եկեղեցու լոյալ դիրքը փարիսեցիների նկատմամբ։ Բանն այն է, որ 12 առաքյալները առասարակ փարիսեցիական կամ հրեական սովորություններին հետևելը առաջի դարում հավատացյալների, եկեղեցու հավատացյալների այդքան էլ վտանգավոր չէին դիտում եւ ամեն մեկի խշմտանքի գործն էր համարվում դա։ Առաջ անցնելով ասեմ, որ Պողոս Առաքյալը մեկ այլ տեղում ասում է, որ մենք սեղան ունենք, որից խորանում ծառայություն անողները կամ տաճարում ծառայություն անողները չեն կարող օգտվել։ Այսինքն, եթե որևէ քահանա, որևէ փարիսեցի դարձի էր գալիս, ապա Պողոսը ընտրության առաջ էր դնում եւ ասում էր, կամ մեր հաղորդության սեղանից պետք է օգտվեք, կամ մեր ներեկեղեցական կյանքը պետք է լիարժեք ձեր կյանքը դառնա, կամ դուք պետք է նորից շարունակեք ձեր տաճարային, խորանային, այսպես ասած, երկրպագության ընթացքը։ Սա էր խնդիրը, որ Պողոսը անհանդուրժողաբար էր վերաբերում, եւ կարող եմ ասել, որ այս այցելությունը, որ Պողոսը հերթական անգամ Երուսաղեմ եկավ, ես չագերտավոր ասած երկրորդ Պենտեկոստ եմ անվանում, որովհետեւ արդյունքից ելնելով մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը փարիսեցիա, հելենիստական, հուդայական, այդպես ասած, փարիսեցի, հուդայ, հելենիստական այդ ամբողջ խմորումներից զատեց մաքուր քրիստոնեությունը որպես ճշմարիտ երկրպագության ընթաց, որովհետև իր քարոշչությամբ այստեղ առաջին անգամ մենք տեսնում ենք, որ եկեղեցին հուդայականությունից, հելենիստական կամ չգիտեմ հեթանոսական ուղղվածություններից իսպար ջոկվում եւ առանձնանում է։ Ինչևէ, մենք այստեղ նորից ուզում ենք անդրադառնանք այդ խնդրին եւ լսենք, որ առաքյալները Պողոսին ինչ են ասում, որ բյուրավոր հավատացյալներ ունեն փարիսեցիներից։ Հայերեն բյուր բառը դա 10,000-ն է, բյուրավոր դա նշանակում է առնվազն 2 տասնյակ եւ ավելին։ Սա նշանակում է, որ եկեղեցին Երուսաղեմում բավականին մեծացել էր եւ առաքյալները հատուկ կերպով շեշտում են դա, որ փարիսեցիները շատացել են եկեղեցում։ Եվ քանի որ եկեղեցում փարիսեցիները շատացել են, ուրեմն ինչ որ իմաստով նաեւ եղանակ են իրենք թելադրում։ Եվ այդ եղանակը հետևյալն է, նրանք շարունակում են իրենց հրեական փարիսեցիական սովորությունները պահպանել։ Եվ քանի որ Պողոսն էլ Կիլիկիայի Տարսոնից եկել է ուխտագնացության կամ չգիտեմ Երուսաղեմ հերթական տոնին, Պենտեկոստեին ինքն ասում էր, ես պետք է լինեմ Երուսաղեմում, եւ այստեղ առաքյալները մի տեսակ Պողոս Առաքյալի անվտանգությունը
հաշվի առնելով նրան խորուրդ են տալիս։ Ինչ խորուրդ է այդ խորուրդը, որ արի դու էլ վարվել նրանց պես, որովհետև քո մասին լսել են, որ ամենուր Մովսեսի օրենքի դեմ ես դուրս եկել, քանդում ես Մովսեսի օրենքը, թույլ չես տալիս հրեաների, որպեսզի իրենց երեխաներին թլպատել։ Դրա մեջ բան չկար, բայց ինչ ես դրա դեմ խոսում, կարծես սա էր առաքյալների անհանգստությունը։ Եվ հիմա քեզ սա ենք ասում, որ դրա մեջ իրական բան չկա, բայց դու էլ նրանց նման վարվիր, որպեսզի բոլորն էլ իմանան, որ ամենքի հետ միասին դու նույնպես օրենքը պահպանող ես, այսինքն օրենքի տարին եւ հոգուն այդպես հարազատ ես, հրեա ես, եւ տաճարը մտնողները բնականաբար հետագայում մենք տեսնում ենք Պողոսի ճանաչում են եւ Պողոսի անմիջապես արդեն ձերբակալությունով սկսվում է մի նոր ընթացք, որ Պողոսը արդեն պետք է այդպես շարունակի իր ընթացքը մինչեւ Հռոմ։ Սրանից մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ արդեն քրիստոնեությունը կրոնի վերացման փորձը ինչ որ իմաստով առաջի դարի եկեղեցում չարին կարծես հաջողվում է։ Եվ ես խոսքի սկզբում ասացի, որ այս փարիսեցիները հետագայում ազգային եկեղեցիների ձևավորման եւ փարիսեցիական կրոնը քրիստոնեական կրոնի հետ շաղախած այնպիսի պաշտամունք պիտի մատուցեն, որ այսօր ունեն ազգային եկեղեցիները, ներայալ հայերը, հույները, հռոմեացիները կամ իտալացիները կամ ռուսները կամ էլի շատ ասենք աշխարհի ժողովուրդներ, որոնք տաճարային երկրպագությունը շարունակեցին եւ մինչեւ այսօր էլ շարունակվում է։ Եվ այսպես մենք արդեն գործարակելոցի հետևյալ համարներից իմանում ենք այն մասին, որ իսկապես հավաքվել են առաջի դարի եկեղեցին, ուներ խնդիր, խմորումներ արդեն կային հենց բուն առաջի դարի եկեղեցում, եւ Պողոս առաքյալը փորձում է դրա դեմ որոշակի պայքարի ինչ-որ էլեմենտներ ցուցադրել։ Նաև ասեմ այն հանգամանքը, որ երբ որ գործարակելոց 21:17-26-ում մենք կարդում ենք, որ Պողոս առաքյալը Եփեսոս է գալիս, Եփեսոսի հովիվներին հավաքում է ինքը, եւ հովիվներին ասում է հետեւյալ խոսքերը, որ ինքը գնում է, նրա երեսը այլևս չեն տեսնի, եւ հափշտակող գայլեր կգան իրենից հետո, եւ իրենց միջից էլ մարդիկ դուրս կգան, որ աշակերտներն իրենց հետևից կտանեն եւ կպարակտեն եկեղեցին։ Կարելի ասել, որ առաքյալները իսկապես հանդուրժողաբար վերաբերվելով փարիսեցիների սովորություններին եւ օրենքի պահպանմանը, բնականաբար այնտեղ, որտեղ որ Պողոսը ծառայում էր, այնտեղ էլ որոշակի քշիր էին սկսել ձեռք բերել։ Այն հենց սրանով պետք է բացատրել հետագայում հեթանոսների մեջ պաշտոնական եկեղեցիների հիմնումը, որում պարզապես հուդայականության էլեմենտները բացահայտորեն առկա են։ Այսպիսով գործարակելոցից մենք իմացանք, որ առաջի դարի եկեղեցին ինչ մարտահրավերներ ուներ եւ ինչի էր ինքը դիմագրավում։ Հաջողվեց արդյոք Պողոս առաքյալին Երուսաղեմում ինչ որ կրոնական այս ներխուժման փորձը հակառակորդի կասեցնել։ Իհարկե չի հաջողվել։ Անկամ ինքն էլ ասում է, որ իրենց հետ ինչեր կարող են լինել։ Այնպես որ երբ ուշադրություն ենք դարձնում Պողոս առաքյալի գործնեության 30 տարի եւ մի փոքր ավելը, ապա մենք տեսնում ենք, որ նա ակտիվորեն իրոք պատերազմել է, պայքարել է քրիստոնեությունը կրոնի վերածողների դեմ եւ իր ուժերի ներածի չափով էլ արել է այն, ինչը որ օգտակար է եւ մնացել է եւ փոխանցվել է մեզ։ Դա արտահայտված է իր թղթերում։ Հաջորդ անգամ մենք անդրադառնանք նաեւ կրոնի էլեմենտների կամ բացիլների արկայությունը առաջի դարի եկեղեցում արտահայտված արդեն տարբեր եկեղեցիներում թղթերից, եւ այդ թղթերի մեջ մենք բացահայտենք վարդապետական այն շեղումները, որոնց դեմ առաքյալները ընդհանրապես պայքարել են։ Աստված թողորտնի, հաջորդին մենք թղթերին կանդրադառնանք, թող Տիրոջ անունը փառավորվի, առողջ եղեք, Աստված պահապան բոլորիդ, ամեն։